Կամավորական ժոկատի հրամանատարը տեղեկությունները փոխանցել Ադրբեջանի Արցախում եւ Հայաստանում գտնվող հոբ միջոցների հերթային համակարգերի դիրքերի զորամասերի մասին ազգային անվտանգության ծառայություն։ Հայաստանի Հանրապետության Ազգային Անվտանգության ծառայությունը հետևողական եւ горձոն պայքար մղելով օտար երկրի պետությունների հատուկ ծառայությունների կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության դեմ ուղված հետախուզական գործունեության բացահայտման, կանխման եւ խափանման uğությամբ ուղղմ, ձեռնարկված օպերատիվ հետախուզական եւ քրեադատավարական համագործակցությունների արդյունքում բացահայտել է կազմակերպված խմբի կողմից իրականացված պետական դավաճանության դեպքը։ Այս մասին տեղեկացնում է ԱԱԾ-ն։ Մասնավորապես Հայաստանի Հանրապետության ազգային վտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված եւ քննվող քրեական գործի նախաքննությամբ իրականացված քնչական եւ այլ դատավարական գործողությունների եւ դրան ցուցահերր հակահետախուզության դեպարտամենտի ծառայողների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների արդյունքում ձзерքեն ել բավար արփաստական տվյալներ այն մասին որambասի ծառայության համար մարտական գործողությունների մասնակցելու համար մեդալներով կրծքանշաններով պատվոգրերով կառավարական պարգեւով պարգեւատրված նախկին զինվորական տանկերական հարաբերությունների մեջ մտնող եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող Մեկալ Անզի հետ աշխատանք փոտրելու պատրվակով meeting-ն Թուրքիայի Հանրապետություն եւ այնտեղ հայտնվել ադրբեջանի հատուկ ծառայությունների տեսադաշտոն, նրանից ընդունելով նյութական օգուտներ ստանալու դիմաց հավակագրվելու եւ իվնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության ցորցելու առաջարկը Այդ բاحի ըսկսած վերանշված անձինք միավորվելով պետական դավաճանություն կատարելու միևնույն նպատակի շուրջ, միմյանց մի մեջ ձևավորել են կայուն կապ, անխախթ փոխդարձ համաձայնություն, երկարատև եւ մանրակրկիտ կերպով նախապատրաստել են հանցագործության կատարումը, կատարել դերերի ակնկալվող եկամուտների բաշխում, պլանավորել հանցագործության կողարկման եղանակները, կապի միջոցները փոխանցման յետակատվության ծավալը նշանակությունը, ադրբեջանական հատուկ ծառայությունների կողմից տանալով համապատասխան հրահանգավորումներ եւ ցուցումներ։ Կատարված նախապատրաստ հատուկ ծառայության աշխատակիցների ուղեկցմամբ հիշալ անզինք Թուրքիայից մեկնել են մեկ այլ երկիր այն թե Ադրբեջանի հատուկ ծառայությունների բարձրաստիճան պաշտոնատար անզանց հետ հանդիպելու բանակցերពով ձեռք բերված համաձայնությունը փաստաթղտավորելու եւ կոնկրետ հանձնարարություններ ստանալու համար Երորդ երկրում գտնվող Ադրբեջանի դեսպանատան տարածքում հիշալ անձինք стораգրել են հավաքագրման համաձայնագրեր առայն որ տալիս են իրենց ստորագրություններն ու համաձայնությունը ճշտամու կողմն անցնելու եւ ի վնաս Հայաստանի Հանրապետության գործելու վերաբերյալ որից հետո հատուկ ծառայությունների աշխատակիցներից ստացել են համապատասխան ցածկանուններ եւ կանխավճարների տեսքով գումարներ հնարավորինս գախնի գործելու եւ քողարկված եղանակով 800 երկրիա հատուկ ծառայությունների հետ կապ հաստատելու նպատակով կազմակերպված խմբի անդամները հատուկ ծառայությունների աշխատակիցեր նրանցված ինտերնետային հավելվածների նույնականացման վերաբերյալ տեղեկություններა։ Այնուհետև հիշալ անձինք բարբերաբար կապ են հաստատել Ադրբեջանի հատուկ ծառայությունների աշխատագիստների հետ նրանցից ստացել կոնկրետ հանձնարարականներ եւ ծուցումներ, որոնց շրջանակներում լուսանեկարել եւ տեսանելի կարանանել ՀՀՊՆ Զորամասերը, այնտեղ տեղակայված զինտեխնիկան, բարձել Զորամասից ինցարեողների քանակը, Զորամասի հրամանատարական գազմիանձնական տվյալները, ուսումնական գումարտակների, ինչպես նաեւ Հայկական եւ Արցախի հանրապետությունների ՀԱԿ- հակակայված հակաօթային պաշտպանության միջոցների արգայության վերաբերյալ տվյալները լուսանցարկ areal եւ տեսանելի դարանել են նաեւ պետական եւ ռազմավարական նշանակություն ունեցող հատուկ եւ կարևորագույն օբյեկտները ջրամբարները հիդրոէլեկտրակայանները ռազմագիտական բարձունքները պատերազմական գործողությունների ժամանակ պատսպարվելու համար նախատեսված ապաստարանները զորքերի զինտեխնիկայ քանակը եւ տեղաշարժը որոնք բջջային հավելվածներով ուղարկել են ադրբեջանական հատուկ ծառայությունների աշխատակիցերին այդ ընթացքում ակտիվացնելով ինտերնետ հասանելիությունը եւ այդերբ համարորություն տալով տող պատմող օբյեկտների տեղակայումների հստակ կոորդինատները 19 Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություններ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության Արագածոտնի Արարատի Արմավիրի Գեղարքոնիքի Լոռի ու Կոտայքի Շիրակի Վայոց Ձորի եւ Տավուշի մարզպետարաններին գումար հatkacnelu massin hartsə zekutsogh taraskayin qarovarmman yev yentakarrutshtsatsneri nahar gnel sanitsian khndren parasanits Շնորհակալությունը մեծargով վարչապետ հարգելի գործընկերներ ձեր քննակամն եմ ներկայացնում Հայաստան Հանրապետության համայնքների ենթակառուցվածների զարգացման ուղղված սուբենցիայի դրամադրման շրջանակներում 2020-2021 թվակաների սուբենցիոն ծրագրերը 2022 թվականի պետական բյուջեի համաֆինանսավորման նպատակով Հայաստան Հանրապետության մարզպետարաներին 1 միլիարդ 608 միլիոն դրամ հատկացնելու վերաբերյալ որոշումը Արագածոտնի առաջարկում 146 համայնքների թվով 62 ծրագրեր ֆինանսավորել, դրանցից 59-ը 21 թվականի ծրագրեր են, 3-ը 20 թվականի ծրագրեր են։ Պաշտպանություն ըստ մարզերի հետեւյալն է։ Արագածոտնի մարզպետարանը, Արագածոտնի մարզ 14 ծրագիր է, ընդհանուր գումարը 194 միլիոն եւ այս ծրագրերի մեջ ամենախոշորը ապարան համայնքի այս ամaikան ճանապարհների ասֆալտապատման ծրագիրն է շուրջ 133 միլիոն։ Արարատի մարսպետարան 5 ծրագիր է, 94 միլիոն, ամենախոշոր նորքարբերտի ասֆալտապատման ծրագիրն է 59 միլիոն։ Արմավիտի մարսպետարանին 1-ը 1 ծրագիր է, 28 միլիոն արժողությամբ, Գեղարքերտ համայնքի խորքային հորին է վերաբերում։ Գեղարքունիքի մարսպետարանին 14 ծրագիր, 254 միլիոն, ամենախոշորը Գեղամասար խոշորացված համայնքի Սոտքի գազաֆիկացման լայնումն է։ Նորոմարս պետարանին 11 ծրագիր է, 184 միլիոն դրամ, եւ դրանմեջ ամենախոշորը Ստեփանավանի 20-րդ փողոցի հիմնանորոգումն է շուրջ 56 միլիոն դրամ։ Կոտայքի մարսպետարանին է 9 ծրագիր է եւ այս ծախսում ամենամեծ գումարը Կոտայքին է 374 միլիոն դրամ, խոշորեն Հրաստանի 2 ծրագրերը այդ փողոցների հիմնանորոգում 134 միլիոն եւ տավամասեր բակեր 127 միլիոն Շիրակի մարզպետարանինը երկու ծրագիր է խոշոր է Գյումրու 8 փողոցների եւ մեկ հրապարակի հիմնանորոգումը շուրջ 296 միլիոն դրամ Մայուսձորի մարզպետարանին 5 ծրագիրի համար հատկացվում է 77 միլիոն խոշորը դրանից եղեկի համանքի արտակին լուսավորություն սուն 1 միլիոն եւ Տավուշի մարզպետարանին 1 ծրագիր 52 միլիոն դրամ ծովքար համայնքի հյուսամիջան ճանապարհներին է վերաբերում։ Ընդհանուր առմամբ սա է, մենք այս գումարի հատկացումը կկատարենք շնորհական գազամաքեպցությունների նկատմամբ մեր ֆինանսական պարտավորությունները եւ հնարավորություն կտանք ծրագրերը շարունակել կամ ավարտել։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն պարոն Ստանոսյան հարգելի գործընկերներ։ Ես այս հարցի համատեքստում ուզում եմ անդրադառնալ մի այսպես ասած մերկանտիլ թեմայի քաղաքական առումով, ինչ նկատի ունեմ բարեբախտաբար Հայաստանի հանրապետությունում Ամ ժողովրդավարության առումով շատ լուրջ առաջընթաց կա եւ պիտի արձանագրեմ, որ այդ առաջընթացը շատ կարեւոր է, որ ոչ թե կառավարությունն է արձանագրում կամ քաղաքական մեծամասնությունը, այլ միջազգային համայնությունը։ Պիտի ընդգծեմ, որ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեյաժողովուն նախորդ շփատ ընդունվեց նախադեպը ճանաչող Հայաստան Եվրոպայի խորհուրդը հարաբերությունների պատմության մեջ նախաձեռը ճանաչած բանազև, որում արձանագրվում է Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումների շատ էական առաջընթացը ինչ կապ ունի սա թեմայի հետ, իսկ թեմայի հետ կապ ունի այնքանով, որ բարեբախտաբար Հայաստանի Հանրապետության տեղական ինքնակառավարման մարմինների ներդրումներում հաղթում են ոչ միայն իշխող կուսակցության այլև ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչներ, ոմանք հնդացсэн դառնում ընդդիմադիր, ինչը ինչը